Թիմ Տելեկոմ Արմենիան հայտարարեց այս տարվա երկու խոշորագույն միջոցառումների՝ WCIT և Digitech-ի տեխնոլոգիական գործընկերը դառնալու մասին։ Թիմի գլխավոր տնօրեն Հայկ Եսայանը, WCIT և Digitech-ի ղեկավարներ Հայկ Կարապետյանը և Սարգիս Կարապետյանը համագործակցության ուշագիր կնքեցին։ Մենք բոլորս ուզում ենք մեր երկիրը տեսնել որպես տեխնոլոգիական առաջատար։ Իսկ թիմի առաջին իսկ օրվա ստեղծմանից մենք մեզ գիտակցելով և մեր թիմի անձնակազմ ունենալով մշտապես համարել ենք թվային աշխարհում առաջատար թիմ և ուզում ենք ունենալ առաջատար ընկերությունը և այդ իսկ պատճառով փորձելու ենք միշտ ներկա գտնվել նմանատիպ միջոցառումներին և ամեն ինչով ինչով հնարավորություն ունենք աջակցել։ 5 տարին մեկ, եթե Հայաստանում նմանատիպ մեծ միջոցառումներ ունեն համաշխարհային դեմքերի այցելությամբ փորձի փոխանակում, կարծում եմ այն էկոհամակարգը, որ մենք ուզում ենք ունենալ Հայաստանում, կհասնենք դրան։ Հայկ Եսայանը նշեց, որ առաջին անգամ Digitech-ին մասնակցել է 2005 թվականին որպես այցելու, իսկ հետագայում այն ընկերությունները, որոնք կառավարել է կամ մասնակցություն է ունեցել, մշտապես ներգրաված են եղել Digitech-ում։ Այն տեխնոլոգիական համայնքի ամենամեծ և կարևոր միջոցառումներից մեկն է։ Սարգիս Կարապետյանը նշում է, որ ամեն տարի այն ավելի մեծ և ընդգրկուն է դառնում։ Այս տարվա Digitech-ը փոխելու է բոլորի պատկերացումները ընդհանրապես Digitech-ի մասին։ Կարապետյանի խոսքով Digitech-ը հասել է իր գլխավոր նպատակներից մեկին՝ մասնագիտական շրջանակներից դուրս հասարակությանը կառավարությանը համոզել է, որ տեխնոլոգիաների զարգացումը ռազմավարական ուղղություն պետք է դառնա։ Հաջորդ նպատակը Digitech-ի միջազգայնացումն է։ WCIT-ի և Digitech-ի համաժողովի օրակարգը ընդգրկում է լայն աշխարհագրությամբ մասնակիցներ։ Ավելի քան 2000 միջազգային պատվիրակներ կայցել են Հայաստան միջոցառման օրերին։ WCIT-ն համախմբում է տեխնոլոգիայի առաջնորդներին, ոլորտի մասնագետներին, կառավարության ներկայացումներին, ուսուցիչներին ամբողջ աշխարից, ուսումնասիրելու և ձևավորելու տեխնոլոգիայի ապագան և դրա ազդեցությունը հասարակության վրա։ Թիմ Տելեկոմը միշտ եղել է UAT-ի կողքը, միշտ օգնել է Digitech կամ այլ միջոցառումներ կազմակերպել։ Մենք շատ շնորհակալ ենք Թիմ Տելեկոմին, քանի որ նրանք օգնում են, աջակցում են որպես տեխնոլոգիական պարտներ այս մեր բոլոր պլանները, որը որ մենք գծել ենք, իրականություն դարձնել։ Թիմ Տելեկոմը որպես ՀՏԶՄ ռազմավարական անդամ միշտ ռազմավարական ճիշտ կետերում հայտնվում է իր ռազմավարական աջակցությամբ, ինչի համար շնորհակալություն հայտնելը միգուցե քիչ է, ու նաև գիտեմ, որ սա չի արվում զուտ որպես օգնություն, այլ սա արվում են որպես ռազմավարական քայլեր։ WCIT-ին կանցկացվի հոկտեմբերի 4-ից 7-ը Երևանի Կարեն Դեմրճյանի անվան մարզահամերգային համալիրում, իսկ Digitech-ը Meridian Expo կենտրոնում, անցկացման 4 օրերին Հայաստանը կվերածվի տեխնոլոգիական մտքի կենտրոնի։